չէի ուզում ամուսնանայ, մեզ սովորեի, շատ էի ուզում դառնայ դերասանուհի, բայց մաման խոսք էր տվել իրան, ուզում էինք, որ տնակի բոլորը շարենք քարերով, կուխնի, բաղնի, քարմարություն չունենք։ Նաձ Ռուսաստան աշխատելու համար, ումտեղ առաջ երեկ է հիվանդությունը, առակաչող ուրուցք է։ Իմացել էր հիվանդեր, ունտեսել էր ինձի տուն ուղարկեք, հասել էր Մոսկվա, ունտեղ տեղի մահացել էր։ 3-4 տարվա մեջ չեմ նստել, սպասել, որ որևէ մեկը ինձ օգնի, ինչ աշխատանք եղել է, ես աշխատել եմ։ Բահարի հարվածները դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։